իշխանությունը քննադատում են հանրությունը, որովհետև համեստ մոտիվներով, փաղաքշական, թավիշով եկակ իշխանության, բայց այսօր այնպիսի ցոփուշվայ ծախսեր են արվում, որոնք հանրությունը այնքան է ճիշտ չի ընկալում, որ մասնավորապես Սնուպդոգի համերգի սկիզբը եւ ձեր Սնուպդոգը չհասկացավ մեր փափուկ լինելը եւ Սնուպդոգը ուզում կապեք իրար։ Այնքանով են կապվում, որ երբ դուք գալիս եք իշխանության, քննադատում եք նախկիններին նույն կոնյակների համար, չէ՞, Տարոն Մարկարյանի կոնյակների համար ներկայացուցչական ծախս որպես, բայց այսօր երբ որ Ավինյանի այդ ծիսակատարության համար, տոնակատարության համար 87 միլիոն ծախսում են այդ այն պարագայում, երբ մենք գիտենք ինչպիսի մարտահրավերների առաջ ենք այսօր կանգնած, դուք ոչ մի այդպես հարդ հաշտեգ եք ամեն ինչ։ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի հաշտեգ։ Ոնց հասկանալ։ Նախ դուք ինձ հարցրել եք Սնուպ Դոգի համերգի հետ հաշտեմ, ես անձամբ կարծում եմ, որ եթե կառավարությունը գումար է հատկացնում նման համերգի համար, այդ համերգը պետք է լինի բաց։ Դա իմ անձնական կարծիքն է, ես չգիտեմ կազմակերպիչները իմ այս կարծիքին ոնց կվերաբերվեն, բայց ես կարծում եմ, որ գալիք համերգը, որը որ պետք է տեղի ունենա, եթե այն տեղի ունենա, այն պետք է լինի բաց բոլորի համար, եթե այլ այն թե պետությունը փող է տալի, դա պետք է բաց լինի։ Ինչ վերաբերում է մրցույթով, որ մարդիկ ընդունեն, գիտեք ինչ, հիմա Սնուպ Դոգը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի հետ քննարկման հարց, եկեք չդարձնենք, ես հիմա ծախսերին կանադառնամ, եթե դուք ինչ չընդհատեք։ Ինչ վերաբերում է ծախսերին, Հայաստանի Հանրապետության ծախսերը եւ այն ամեն ինչը, ինչ որ արվում է, որովիցե կերպ չի անդրադառնում այն առաջին անհրաժեշտության ծախսերի վրա, Հայաստանի, դա լինի բանակը, դա լինի սոցիալական հարցեր, դուք տեսնում եք, որ դուք եք ասում, չէ՞, ինչ որ հենց եկակ իշխանության, հենց մենք եկել ենք իշխանության, աշխատավարձները բարձանում են, թոշակները բարձանում են, բանակը որևիցե, թողեք վերջացնեմ, դա ամբողջ աշխարհում է բարձանում, բանակը որևիցե հարցով կառավարությանը դիմելուց չէ բարձի ստանում։ Երկրորդը, ձեր ասած միջոցառման եւ մնացած բոլոր միջոցառումները, այնուամենայնիվ չնայած նրան, որ Հայաստանը պատերազմական դրության մեջ է, մենք ունենում ենք տնտեսական աճ, իսկ այդ տնտեսական աճը նաեւ այն նման ծախսերի շնորհիվ է, տուրիստների ներգրավման առումով, Հայաստանը գրավիչ դարձնելու առումով, Հայաստանը ապահով ներկայացնելու առումով։ Ես խնդրում եմ, մենք կարողանանք բացի բացասական կողմից նաեւ տեսնել դրական կողմը։ Շնորհակալություն։ Բրյուսելյան հարտակերն անդրադառնալ են նախնորից։ Ալիևը ինչու է ավելի լավ հաբրյուսելյան, քան ինչ որ Ալիևը ինչու է խուսափում արմենյան հարտակերն, արդեն որիորդ բանակցություններին։ Ինչով է սա պայմանավորված։ Մեր դիվանագիտական լավ աշխատանքի, ես արտաքին գործերի նախարարության վարչապետի, պարլամենտական դիվանագիտության կարծում եմ, մենք կարողացել ենք մեր եվրոպացի գործընկերներին, արևմուտքի ընկերներին, գործընկերներին բացատրել, ցուցադրել, բերել այն բանին, որ մենք երկակի հայտարարություններ չենք ստանում, արդեն կարելի է տարբերել, հա, որտեղ է Հայաստանը, Հայաստանի շահերը, իրավունքները, որտեղ է Ադրբեջանը։ Կարծում եմ, այդ առումով իմ անձնական կարծիքն է, կոմֆորտի բացակայություն կա եւ ասես պարտավոր չի արիևին դերել դա։ Ասեք, ես ուզում եմ մի քիչ մենք էմոցիաներից դուրս լինենք, հա, որևիցե մեկը, որևիցե մեկին, որևիցե բան պարտավոր չի։ Եվ ներողություն եմ խնդրում, եկեք որևիցե ձևով նույն արևմուտքի մեր գործընկերներին կամ որևիցե գործընկերին էմոցիաներով չվերաբերվենք, հա, բոլոր երկրները առանց բացառության ունեն իրենց անձնական շահերը եւ այդ երազանքները, այդ պատկերացումները, որ մենք լավն ենք, մյուսները վատն են, մի կողմ դրեք, կան շահեր։ Հիմա մենք պետք է մեր դիվանագիտության շնորհիվ այդ շահերը ճիշտ կարողանանք օգտագործենք ի օգուտ մեր պետության։ Շնորհակալություն։